Պետական ինստիտուտների մեջ ստեղծվում են անկախ մարմիններ։ Անկախ մարմինների համար սահմանվում է նրանց կազմավորման, գործունեության, անկախության համար երաշխիքներ։ Տեսեք, օրինակ նույն գլխավոր դատախազի համար սահմանված է ազգային ժողովի կողմից 3/5 ընտրությունը։ Եվ սրանք այս ինստիտուտների ձևավորման այս կառուցակարգերը պատահական չեն։ Դրանք հենց նրա համար են, որ այդ անկախ մարմինները լինեն անկախ և լինեն անկախ առաջին հերթին գործադիր իշխանությունից։ Եվ հիմա մենք, այո, մեր երկրում փոխվել է գործադիր իշխանությունը։ Գործադիր իշխանության փոփոխությունը, եթե պետք է մեխանիկորեն բերի անկախ մարմինների ղեկավարների փոփոխության, ուրեմն կարծում եմ, այդ իրավական մտքի զարգացումը, որը որ զետեղված է այսօրվա առաջադեմ բոլոր երկրների սահմանադրություններում, ուղղակի միֆ է։ Պարոն Դատախազ, բայց ընդդիմադիրները կասկածի տակ են դնում այն հանգամանքը, որ դուք քաղաքական կախվածություն ունեք կամ այն դեպքում իշխանություններից։ Այսօր էլ Էդմոն Մարուկյանը, այո, նախկին իշխանություններից, Էդմոն Մարուկյանը ստեղծյալ նմանակ ներկարեց։ Ես վստահեցնում եմ մեր ընտրությանը, որ ես քաղաքական որևէ կախվածություն չեմ ունեցել, չունեմ և որքան որ կաշխատեմ, երբեք չեմ ունենա։ Պարոն Դատախազ, դուք նշեցիք, որ պատգամավորները ձերբակալվել են ձերբակալային անկախություններ։ Ոչ, ձերբակալվել են ապօրինի հավաքներ կազմակերպելու։ Եկեք նաև այդ Մարուկյանը այդ հարցը բարձրացրեց այնպես, թե ինչու հենց այդ օրը ստերսարքսերի հանդիպումից հետո նրանք ձերբակալվեցին, եթե իրավական առումով ու քրական գործի կոնկրետ նյութերով դա որևէ նշանակություն չունի կոնկրետ դեպքում։ Դուք նկատեցիք, եթե չեմ սխալվում, գործի նյութերում տվյալները հետևյալն են, որ ոստիկանությունը ևս մեկ անգամ որոշում էր կայացրել հավաքը ապօրինիներու պատճառով դադարեցնելու վերաբերյալ, դա տրվեց, չկատարվեց դա դադարեցնելու վերաբերյալ պահանջը, որից հետո համապատասխան իրավական մարմինները իրականացրեցին իրենց գործառույթը։ Պարոն Դատախազ, երեկ Վալերի Օսիպյանը հայտարարեց, որ ստեղծյալ հավաքները անօրինական չեն եղել, որոշ երթեր եղել են պարզապես նախապես հայտարարված երթուղուց շեղված, ասա ոնց։ Շատ լավ, ասեմ ձեզ, ստեղծյալ մեր գործինյութերն ինչի մասին են վկայում, տեսեք, առնվազն եթե չեմ սխալվում, 3 օրերի կապակցությամբ այդ փաստերով գործեր արուցվեցին։ Հավաքների ազատության մասին համապատասխան մեր օրենքը սահմանում է, որ այդ հավաքների իրացումը պետք է համաչափորեն կամ երբ որ անհամաչափ կերպով սահմանափակում է այլոց իրավունքները, ազատությունները, ապա դրանք արդեն օրինական չեն։ Նույն ոստիկանությունը, եթե չեմ սխալվում, այդ օրերին շուրջ 40-ից ավել հրապարակումներ իրականացրեց, որտեղ կոնկրետ իրադարձության, կոնկրետ դեպքին գնահատական տալով դրանք որակեց որպես անհամաչափ սահմանափակման հանգեցնող հավաքներ։ Եվ այդ և խնդիրն ինչու՞ կայացավ։ Նախ, այո, որոշակի օրերի հետ կապված հավաքն իրականացվում էր սահմանված երթուղուց դուրս, իսկ եթե չեմ սխալվում, ապրիլի 19-ից հետո նաև չկար իրազեկում։ Բայց ուզում եմ հաստատեմ, որ այստեղ ապօրինությունը ըստ էության ոչ երթուղուց շեղվելն է, ոչ էլ իրազեկման բացակայությունն է, այլ թե դրա իրականացման ընթացքում որքանով անհամաչափ են սահմանափակվում համապատասխան այլոց իրավունքները եւ հասարակական։ Պարոն Դավիթյան, եթե ապօրինի հավաք իրականացնելու հիմքով էիք ձերբակալել, ապա հետո ինչու ազատ արձակեցիք, ինչ հիմքով, ինչ իրավական հիմքով։ Ձերբակալման անհրաժեշտության բացակայությամբ քննիչը ազատեց ձերբակալումից։ Ես քաղաքական Կարապետյանի, ես ասացի, քաղաքական որևէ հրանք չկա, դրանք իրավական տիրույթում լուծված խնդիրներ են։ Իրավական հիմքը ո՞րն է։ Եթե ապօրինի հավաք էր, իրավ չեն կարող, չէ՞, ասում եմ, ստերության այդ օրերին մեր հանրապետությունում կատարվող իրադարձությունները։ Սրան ոչ մեկս անհավոր չեն կարող դնել։ Այդ իրադարձությունները բնականաբար իրենց նշանակությունը կունենան, վաղնել են դրանք ունենալու առանձին հարցերի քննարկման ընթացքում, բայց այնքանով, որքանով դրանք իրավական կարգավորումների շրջանակներում թույլ են տալիս։ Այսօր էլ բազմաթիվ հարցեր են բարձրացվում ամենատարբեր քրեական գործերով, մյուսներով, որոնք բնականաբար, որից եմ ասում, իրենց լուծումները պետք է գտնեն իրավական կարգավորումների շրջանակներում, բայց այդ իրավական կարգավորումները իրենք ոչ քաղաքական ձևակերպումներով, բայց բազմաթիվ այլ ձևակերպումներով տեղ են գտնում, որոնք հաշվի են առնում, ասենք, նույն հանրային որոշակի իրադարձությունների գույցում։ Այսինքն քաղաքականությունն ազդել է ամենքում այդ ամենի վրա։ Ես պարզաբանեցի, չէ՞, տեսեք, պատգամավորի անձեռնմխելիության հաղթահարումը իրականացվում է քաղաքական մարմնի կողմից։ Ազգային ժողովը քաղաքական մարմին է, ճիշտ է։ Ընդ որում ազգային ժողովը քվեարկում է ամեն պատգամավոր իր իրավունքների սահմաններում ազատորեն։ Պրոցեդուրա չի եղել։
Ասացի, ինչի համար չի եղել դրան, հազար ու մի պատճառներ կարող էին լինել եւ չգիտեմ քրական գործով ձեռք բերված տվյալներ, կոնկրետ դեպքում իմ համար ակնհայտ դարձավ նաեւ մեծամասնության կողմից համապատասխան միջնորդությանը դեմ քվարկելու խնդիր։ Պարոն Նախագահ, այսօրը շատ է քննարկվում եւ դեռ պատասխան չի ստացվել այն առերևույթ հանցագործությունները, երբ իջել մեքենաներից եւ հարձակվել ցուցարարների վրա, այդ թվում լրագրողների վրա, դրանց մեջ որպես սուբյեկտներ գործող սուբյեկտներ նշվում է Մասսի քաղաքապետի եղբոր, նախկին ոստիկանապետի Տիկնազորի պետի Արշակ Հակոբյանի շրջապատի մարդիկ, որոնք շատ լավ այժմ արդեն հասկացա ինչ ասեցի, ես ասեցի դրանից բոլորը չկա այդպիսի մի նույնիսկ տեսանյութ, կարծում եմ, որը մեր մոնիտորինգով կամ նախաձեռնով, ես հատուկ շնորհակալություն հայտնեցի, որտեղ մենք լրագրող գործընկերներ ենք ունեցել, ովքեր արդյունք տեսանյութերը վերցրել, պաշտոնապես մեզ ուղարկել են, առանձին իրավապաշտպան կազմակերպություններ են ուղարկել, դրանցով բոլորով առանձին բացառությամբ արդյունքներ են նախաձեռնել։ Մարդիկ ինչու չեն բացառում, դրանք հարց տերևում են, ինչպես է ստացվում, որ մեկ այլ դեպքում շատ արագ բացառում են մարդիկ կասկածությունը, հսկողությունը իրականացնում հետաքննության, նախաքննության օրինականության նկատմամբ։ Ես ես արդեն իմ խոսքում նաև հանձնաժողովում նշեցի, այս փուլում դատախազության գործառույթն այն է, որ առերևույթ հանցագործություն, հանցագործության հատկանիշներ պարունակող ցանկացած դեպք արժանանա վարույթի։ Բացահայտողը, հայտնաբերողը նախաքննական, հետաքննական մարմիններն են։ Նրանց տրվել է անպատասխան հանձնարարություն, ապահովել նախաքննության լրիվությունը, բազմակողմանիությունը, օբյեկտիվությունը։ Բազմատիվ քրական գործեր հենց դատախազության մեջ հարուցել։ Դեպքերի մասով ցուցարարային հարվածներ կա քրական գործեր։ Այո, դուք հավատում եք, որ հենց այդ անձինքն ամենը շրջանառվում են։ Ախր իմ հավատալը գլխավոր դատախազին հարցի այդպեսի ուղղումը։ Համոզի չեն, այսպես ասեմ, դուք ուսումնասիրել եք այդ մարդկանց։ Իմ համար դրանք համոզիչ կլինեն այն ժամանակ, երբ որ քրական գործում դրանց վերաբերել տվյալներ կլինեն։ Չկան այդ քրական գործի, իսկ այսօր վարույթ իրականացնող մարմինները ազատ են, անկաշկանդ են, պետք է իրականացնեն այդ գործողությունները, ձեռք բերեն համապատասխան տվյալները, համապատասխան հիմքերի առկայության դեպքում անպայման Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ գնում են Նիկոլ Փաշինյանին եւ երկուսին դուրս բերելու բանտից։ Դրանից հետո դուք հայտարարեցիք, որ հարուցվել է քրեական գործ։ Կարեն Կարապետյանը ձեր հայտարարության, այսպես ասած, process-ի ընթացքում մարդկանց դուրս բերեց բանտից։ Ձեր կարծիքով Կարեն Կարապետյանը ինքնիրավշություն է անել։ Չէ, իրավական առումով ձերբակալված անձինք ազատվել են ձերբակալումից քննիչի որոշման հիման վրա։ Ինչ որոշում։ Քննիչի որոշում ձերբակալումից ազատելու վերաբերյալ։ Քրական գործերը լա, իհարկե քրական գործն ուրիշ բան է։ Քրական գործի շրջանակներում ձերբակալվել են, նույն քննիչն իր իրավասության սահմաններում ձերբակալումից ազատել է դրա անհրաժեշտության բացակայության։ Քանդացա մի հստակեց։ 25 պրիմ հոդվածով փաստեր են ձեռք բերվել, ի՞նչ եղավ այդ փաստերը, որ հետո այդ փաստերը դեպի ի՞նչ եղավ։ Քննվում է, շարունակվում է գործի քննությունը։ Քանդացա մի հստակեց, այսինքն ձերբակալման որոշման մեջ որևէ մեկը այսպես ձեզ հրանք չէր տվել, բայց արդեն նրանց այս միջնորդություն խորհրդան ներկայացնում, արդեն քաղաքական համաձայնության ոչ մի պարագայում հրանք չի տրվել, բայց նորից եմ ասում, ված բան է արել Կարեն Կարապետյանը։ Չէ, մենք ուզում ենք հասկանալ այդ հավատները ապելի։ Ուզում ենք հասկանալ։ Ես ասեցի, այո, այդ համարել եք ապորինի, որովհետև համարել եմ դրա արդյունքում հարուցվել են քրեական գործեր։ Այսինքն առերևույթ դրանք այդ հանցագործության վերաբերյալ բավարար հատկանիշներ են պարունակել, որով քննությունը շարունակվում է։ Այսինքն չէ լինելու հետևանքը։ Այո, հիմա շարունակվում է։ Այսինքն հնարավոր է նույն Նիկոլ Փաշինյանը կամ մյուսները քննության արդյունքում պարզվի, որ ի վերջո ապրոյինի հավաքների ժամանակ որոնք են խախտել պատասխանատվության։ Երբևէ ես հնարավորով արձի պատասխանել եմ։ Տրամաբանությունը ինչպես է գնալու այս նախ։ Տրամաբանությունը իրավական արտություններում, իրավական կարգավորումներում, ինքը տարի վրա, թղթի վրա ուղակի տարով գրված այնտեղ թողնված չի հավատալ։ Տեսնեք, որ Նիկոլ Փաշինյանը խախտել է օրենքը, պատասխանատվության կենթարկվի նա, դուք որպես դատախազ։ Օրենքի արժեք բոլորս հավասար ենք։ Թե կհամարեք, որ քաղաքական իրավիճակը օրենքի արժեք բոլորս հավասար ենք։ Պատասխան են միգուցե կրկնենք, բայց Նիկոլ Փաշինյանի հետ այս ընթացքում հանդիպում ունեցել եք դուք նրա վարչապետ ընտրվելուց հետո։ Ես շնորհավորել եմ նրան։ Դուք պաշտոնապես ծեր հրաժարականի մասով ինչ կարող եք ասել։ Ես հրաժարականի մասին բավականին երկար խոսեցի։ Հակնեցեք, մենք ուշացանք։ Ո՞տեղ տեսեք, ասում են դուք ընտրվել եք քաղաքական ստանդարտության մի հարց։ Նիկոլ Փաշինյան առևանգ վարձ է եղել, երբ նրա զանգելու եւ այլ իրավունքները որևէ կերպ պահպանվում։ Ես դրան անդրադարձա հանձնաժողովի իմնիստում, նշեցի, որ ձերբակալվածի համար սահմանված նվազագույն իրավունքների մեջ կա բացառություն,
12 ժամով այդ իրավունքը հետաձգել այսպես կարգված։ Ինչու է գիրառվել։ Ինձ հայտնի քրեական գործի տվյալների համաձայն հնարավորություն տրվել է 12 ժամ հետո արդեն։ Ինչու է այդ պատասխանատվությունը կիրառվել այս Փաշինյանին, ինչ որ վտանգավորություններ ներկայացնում նա հանրության համար, թե։ Դա օրենքով սահմանված կարգ է, մենակ այնպես չի, որ Փաշինյանի հետ կապված է դա իրականացվել, օրենքը սահմանել է այդպիսի ընդհանրակարգ, այդպիսի ընդհանրակարգը իրականացրել է քննիչ։ Պատգամավորի առևանգման մասով քրեական գործ հարուցվել է։ Բոլորի առևանգման մասով քրեական գործ չի։ Առևանգում ձեզ ընտրել է խորհրդանը, ներեցեք, ձեզ ընտրել է խորհրդանը, բայց անդիմախոսներն ասում են, որ այն խորհրդանը, որը որ ձեզ ընտրել է, այժմ չի արտացոլում քաղաքական իրավիճակը եւ հետեւաբար դուք այս խորհրդանի կողմից ընտրված այլևս չեք եւ ձեր հրաժարականը այդ թիմքում է պահանջում։ Ինչի վրա է հենված այդ հետեւը։ Այսինքն ասում են, երբ որ ձեզ խորհրդան ընտրեց, այդ ժամանակ խորհրդան ուներ այդ լեգիտիմության աստիճան, հիմա այս առաջ ասացի շարունակությունն ասեմ, նորից եմ ասում։ Անկախ մարմինների համար դրա համար սահմանված են անկախության երաշխիքներ։ Այդ երաշխիքներից մեկը դրանց իրանց ընդդրության կարգն է, կազմավորման կարգն է։ Հիմա եթե գործադիր իշխանության փոփոխության պարագայում պետք է անկախ մարմինները հրաժարականներ տան, ես կարծում եմ, որ մենք այդ երաշխիքներն ուղղակի կոտնանք։ Իսկ հիմնադիր խորհրդարանի հրաժարականի պահանջը Արշակունյաց փողոցան հենց այդ պահանջով էր նաև փակվել, ինչպես կարող եք պատասխանել այդ հրաժարականների պահանջին։ Ես ուրիշ եմ ասում, ավակներ, խնդիրների բարձրացում, մեր յուրաքանչյուր քաղաքացու իրավունքն է, ես արգանքով եմ վերաբերվում այդ իրավունքին եւ ցանկացած այդպիսի ահազանգ բնականաբար նաև ուշադրության է արժանացնում, խնդիրը առավել ուշադրության է արժանացնում, որ դեմքո գործառույթներն է դուրսան բառը։ Պարոն Դավթյան, Երևանի քաղաքական համարվող անձանց ձերբակալման խափանման միջոցի փոփոխությունները ինչով է պայմանավորված, քաղաքական հրանգի իրավիճակի փոփոխությունը, կոնկրետ դատախազը ինչպես է արձագանքել դրան։ Օրինակ Անդրեաս Խուկասյանը տարիներ շարունակ կալանքի տակ էր եւ ըստեյության այդ ամեն ինչը փոփոխություններ ենթարկվեց, Գարեգին Չուկազյանի երաշխավորությամբ ազատ արձակեցիք, ոչ այդ այդպիսի պրակտիկա չկա։ Շատ դրա իրավական նմանատիպ հարցերն ավելի մասնավոր չլինի, ես դրա վերաբերյալ ավելի ծորցեմ ասել։ Ուրեմն ոչ մեկի համար գաղտնիք չի, բոլորը սակայնատես եղանք, իսկապես մենք լուրջ պատմական իրադարձություններ ունեցանք։ Այդ իրադարձությունները քիչ առաջ արդեն ասացի։ Իրանք իրancs հետ վերելու են որոշակի հանրային պահանջ։ Բայց ես որպես դատախազի հավաստում եմ, որ բոլոր իրավական գործընթացները ի վերջո լուծում են ստանալու դարձյալ բացառապես իրավական կարգավորումների շրջանակներում։ Այդ իրավական կարգավորումները, որքանով որ հնարավորություն կտան այդ հանրային իրադարձությունների փոփոխության արդյունքում իրավական հիմքերի մեջ լուծումներ գտնելու, այդքանով կլինի։ Եվ այսօր էլ ես հավաստում եմ դա որպես դատախազի, որ ինչպես միշտ, այսօր առավել ևս դատախազությունը բաց է ցանկացած քննարկման համար։ Այլ իրավապաշտպան կազմակերպություններ կամ առանձին փաստաբաններ, ովքեր բարձրացնում են խնդիրը, որ տեղի ունեցած փոփոխությունները իրենք բերում են նաև իրավական կարգավորումների շրջանակներում անհրաժեշտ փոփոխության անհրաժեշտություն, մենք միշտ պատրաստ ենք իրենց հետ քննարկելու ամենաբաց ցանկացած ձևով։ Այսինքն այդպեսի հրահանգ չի եղել դիրքորոշման փոփոխություն քաղբանտարյալ համարվող անձանց։ Խանդացան, տեսանյութերը դուք Գարեգին Չուկազյան պետք է այդպեսի հրահանգ դար։ Հարցնում եմ։ Չէ, որ հարցնում եք, ուրեմն մի բան մտածում եք, ո՞վ պետք է դա։ Օրինակ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկումներ ունեցել եք այդ առումով։ Նիկոլ Փաշինյանը շատ հստակ կարծում եմ առիթ ունեցել է ձեզ պատասխանելու, բացառապես օրենքով սահմանված իր դիազորությունների շրջանակում գործող պաշտոնատար անձը, իր բարերն եմ ցիտում, կարծեմ ես դատախազ չեմ, ես քննիչ չեմ, որը շատ նորմալ իրավական պետության դրսևորում է։ Դա ցանկացած կանալ, որ պահին բացվեց, որ դա պատմական իրադարձություն է եւ ոչ թե քրեական։ Չէ, դրանք տարբեր բաներ են, մեկը մյուսին չեմ բացառում։ Պարոն Դավթյան, խնդրում եմ մի բան հստակեցնեք, այն ինչ տեղի ունեցավ Էրեբունի Արցախ փողոցների խաշմերուկում, երբ մի խումբ անձի բռնի կերպով իջան եւ Նիկոլ Փաշինյանին բռնի կերպով նստեցին մեքենան տարան, դա ձեր տեսածով եւ ձեր ինֆորմացիայով ի՞նչ էր, ինչպես կորակեք, առևանգում էր, հրավեր էր ինչ-որտեղ սուսխրելու, թե ի՞նչ էր։ Դա նյութերով ձերբակալման գործընթաց էր։ Ձեր այսինքն հրահանգ է եղել ձեր տեսանյութերում կամ ձեր մոնիտորինգի արդյունքում այդ ուսումնասիրությունների արդյունքում հանրապետական կուսակցության ներկայացներ չեն եղել, որ թույլ ընտրվել օրենքի խախտումներ, Առաքել Մովսեսյաններ հետ միացնում, դրանով էլ է վարույթ իրականացվում, բոլորով երբեք դեպք դեմք չկա եւ յուրաքանչյուր դեպքով տրվելու են գնահատականներ, բայց դեռ կասկածյալներ չկան, չէ՞։ Ես ասեցի արդեն, մենք ունենք մի քանի քրեական գործերով արդեն հետապնդումներ, նաև լրագրողի մասնագիտական գործնեության խոչընդոտելու դեպքում։ Ինչպես է ասում, որ լրագրողները արագ բացահայտում են այդ անձանց, տեսնում են, ճանաչում են այդ անձանց մեքենաները, պետ համարանիշները, իրավապահ մարմինները դեռ չեն կարողանում։ Ինչ զրուցում են իրենց հետ։ Տարօրինակության մասին խոսք չկա, պետք են ձեռք բերել ապացույցներ։
բնականաբար այդ օրերին վարույթների քանակը շատ է եղել, այդ վարույթներով նաև իրավապահ-մարմինների համապատասխան ներկայացուցիչների ծառայություն, մյուս, կարևորը, որ մենք սկսել ենք վարույթներ։ Դրանից հետո արդեն հետաքննության նախաքննության մարմինների խնդիրն է արագ դրանցով իրականացնել բացահայտումներ, իրենց պրոֆեսիոնալիզմը, իրենց լիազորությունները ներդնել, ձեռք բերել տվյալներ կոնկրետ անձանց կողմից հանցագործություն կատարելու վերաբերյալ։ Դուք այդ օրերին առերևույթ հանցագործության հատկանիշներ չեք նկատել հանրապետական կուսակցության։ Եթե առերևույթ հանցագործության մասին հատկանիշներ չնկատեի, քրեական գործեր չէին հարուցվի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մշտապես հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաք բանտարկյալներ, նրա հայտարարություններն են քաղաք բանտարկյալների վերաբերյալ, եղել է նաև նախկինում, ինչդեռ դուք դատախազ եք և այդ պաշտոնը զբաղեցնելուց ի վեր, պնդում եք, որ մեր երկրում չկան քաղաք բանտարկյալներ, ձեր դիրքորոշումների մեջ առաջիկայում փոփոխություն սպասենք, քանի որ դուք չեք ուզում հրաժարական տալ և աշխատելու եք այն իշխանության հետ, որը պնդում է, որ կան քաղաք բանտարկյալներ, և պնդում է, որ օրենքի առջև պետք է բոլորը հավասար լինեն։ Ինչը նախկին իշխանության։ Մենք նորից գալիս ենք նույն արձանը, այո, որևէ պաշտոնյա, ցանկացած պաշտոնյա, ամենաբարձր պաշտոնյա, կարող է իր տեսակետը ներկայացնել։ Դատախազն իր տեսակետը ներկայացնում է այս ամեն ինչով պայմանավորված կոնկրետ վարույթում արկայն նյութերի հիման վրա։ Եվ ես դա որևէ խոչընդոտ չեմ համարում, չգիտեմ, ձեր կողմից ձեր բառերով ասած համատեղ աշխատանքի է։ Այդ հակասում Նիկոլ Փաշինյանը հիմա պետության ղեկավարը և ասում է, որ կան քաղաք բանտարկյալներ, դուք պետության ներկայացուցիչ եք, կան քաղաք բանտարկյալներ, թե չկան։ Ես ասել եմ, հիմա էլ ասում եմ, չկան քաղաք բանտարկյալներ։ Այդ հակասությունը ինչպես եք լուծելու բանտարկյալներ։ Ուզում եմ ես հարցով լիարժեք անգես լինեմ ձեր հետ։ Ուրեմն մենք խոսում ենք կոնկրետ ինչը, որ նկատի ունենք, վարույթներ, որոնք արդեն առնվազն երկու տարվա պատմություն ունեն, ճիշտ է։ Այդ երկու տարիների ընթացքում բազմաթիվ հեղինակավոր միջազգային կառույցների ներկայացուցիչներ, մեր գործընկեր բազմաթիվ պետությունների դեսպանատներ, ամենատարբեր իրավապաշտպան կազմակերպություններ իրականացրել են բնականաբար դրանցով մոնիտորինգ։ Ամեն դեպքում որևէ միջազգային կառույցի կամ մեր գործընկեր որևէ պետության կողմից մինչև այսօր ինձ հայտնի չի փաստ, որ այդ միջազգային իրավական փաստաթղթով սահմանված ձևակերպմանը համապատասխան որևէ մեկը ճանաչված լինի քաղաքական բանտարկյալ։ Եվ տեսեք ինչ է ստացվում։ Ստացվում է այնպես, որ բոլորս մեջբերում ենք համապատասխան միջազգային իրավական փաստաթղթում քաղաք բանտարկյալի սահմանումը, բայց հենց հերթը հասնում է մեկնաբանությունը, ստեղ ընկնում ենք ծայրահեղությունների մեջ։ Երբեմն ես, չեմ ասի երբեմն, նույնիսկ հաճախ հանդիպել եմ մեկնաբանությունների քաղաք բանտարկյալի, որից այսպիսի տպավորություն է ձևավորվում, որ եթե մեկը զբաղվում է քաղաքական գործունեությամբ, եթե որևէ մեկը քաղաքական գործիչ է, նրան մի օր մեղսագրվեց հանցագործության կատարում, ուրեմն դա պարտադիր ինքը քաղաք բանտարկյալ։ Դա այդպես չի, դրա համար պետք են նյութեր։ Ում մեղադրանքի առաջադրվում, նկարագրելով արարք, որը իր համապատասխանությունը համադրումն ունի քրական օրենքով նախատեսված արարքին։ Հիմա դրանցով իրականացվում է բոլորով արդարադատություն։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ նաև այս կարևոր ընթացքում մեր դատարանի դերը չնսեմացնենք։ Եվ դատարանում բաց հրապարակային պարկաստո բոլորը դնարավորություններում եք ետևելու, ապացույցներ են հետազոտվում, հետազոտվեն այդ ապացույցները, դրա արդյունքում դատարանը կտա համապատասխանություն։ Եթե Անդրեաս Պուկասյանը կաղբանտարկյան չէ, ինչ քաղաքականի իրավիճակի փոփոխության արդյունք դեպքեր ունենք, որ նախաքննական մարմինը գտնում է, որ կալանքի հիմքեր կան, դատախազը գտնում է, որ կալանքի հիմքեր կան, դատարանը գտնում է, այսինքն եթե իրադարձությունները չլինեն դատարանի համաձայնությամբ, ես արդյունք է նաև դատարանների գործունեության։ Հիմա ինչքանով են ըստ ձեզ այդ դատարանները այսպեսած իրավաչափ գործել դատավճիռներ կայացնելիս, իշխանափոխությունը արդյունք է նաև դատարանների դատախազությունը իր լիազորություններն իրականացնելիս, լիազորություն ունի նաև դատարանների անհիմն ապօրինի դատական ակտերը բողոքարկել։ Մենք ունեցել ենք հարյուրներով դեպքեր, երբ չենք համաձայնվել դատական ակտերի հետ, դրանց արդյունքում բողոքարկել ենք, բողոքարկումների արդյունքում ունեցել ենք բավարարումներ տարբերացյալների կողմից, ունեցել ենք մերժումներ, սա դատավարական գործընթաց է։ Իշխանության ընդդիմացով որևէ մեկի, այսպես ասած, ձերբակալությունը բողոքարկել եք երբևէ։ Ես հիմա կոնկրետ դեպք չեմ հիշի, որ կոնկրետ ասեմ, բայց բազմաթիվ են դեպքերը։ Շատ բարի, երբեք մեր համար դա նշանակություն չունի։ Քանի որ Անդրեաս Ղուկասյանի մասով դատախազը կոնկրետ պնդում էր իր հիմքերը, հնարավոր է այս որոշումը դուք բողոքարկեք։ Ես ասում եմ, մենք պետք է ծանոթանանք հիմքերին։ Դատախազը ինչ է ասում նիստի ժամանակ։ Դատախազն ասում է, մենք նախորդ նիստին քննարկել ենք այդ հարցը, և դատարանը տվել է դրան գնահատական, գտել է, որ հիմքերը կան կալանավորման։
դրանից հետո մենք ինչ չենք արել։ Այսինքն ինձ հայտնի չի հանգամանք, որ փոխվել է եւ այս պայմաններում հիմքերը վերացել են։ Ու այս պայմաններում դատարանը, եթե նկատեցիք, դատարանում հրապարակեց եզրափակիչ մաս իր որոշումը։ Հիմա ամբողջ որոշումը մեզ հասու կդառնա։ Այդ ժամանակ կգնահատենք, կտեսնենք, թե այո, ինչ հիմքեր են փոխվել ըստ դատարանի։ Շատ բարի, բան դարձնեց հակասությունները կարող են ձեր հրաժարականի հիմք հանդիսանալ ձեր եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կոնկրետ քաղաքական մարտարկյանների։ Ես այս հակասությունները գնահատում եմ որպես իրավական պետությունում յուրաքանչյուրի կարծիքն ունելու, իսկ կոնկրետ իմ պարագայում գործինյութերի ձգով իմ հետևությունները ներկայացնելու հանգամանք, որը գնահատում եմ նորմալ իրավական process, իրավական։ Դա հիմք չի լինի հրաժարականից։ Դա ես այդպես հիմք չի։ Դուք ինքներդ պատահի չեք հրաժարականի արդյունավետությանը չի խոսում։ Ես այդպես չեմ ճանաչում։ Պարոն դատախազեր Սարգսյանն էլ այսպես հրաժարական տվեց, ժողովրդական ճնշման ներքո դժգոհություններ ներքո դուկականապես եղավ դրան եւ շատեր ինքնակամ հետեւեցին Սերժ Սարգսյանի օրինակին։ Օրինակ ոստիկանության հիմնակցում։ Իմ պատկերացմամբ մենք համադրելի հարցերի մասին չենք խոսում։ Ես Սարգսյանը զբաղեցնում էր քաղաքական պաշտոն։ Ես զբաղեցնում եմ ոչ քաղաքական պաշտոն։ Դատախազությունը ապակաղակվածված մարմին է, կա դատախազության գործունեության գնահատման հնարավորություններ, չափանիշներ, դա բարձրագույն իշխանությունն է, եւ բարձրագույն իշխանությունը ազգային ժողովի ինքնավարություն է։ Ամեն դեպքում վստահ եղեք, ես ինքս երբեք պաշտոնից կարճելու մոլուցք չեմ։ Եթե դուք ապակաղակ 12 տարի ես դատախազության համակարգում եմ, իմ ոչ մի պաշտոնային փոփոխության ժամանակ ես ինքս նախաձեռնություն չեմ ցուցել։ Եթե դուք ապակաղակ ինձ համար եղել են բոլոր նոր պաշտոնի առաջարկները անսպասելի, այդ թվում գլխավոր դատախազություն։ Եվ դրանով ես ստանձնել եմ պարտավորություն, ինչպես մեր հանրապետության, մեր ժողովրդի արչը, այնպես էլ իմ համակարգի արչը։ Եվ պարտավոր եմ ուղղակի իրականացնել իմ պարտականությունները, քանի դեռ սահմանադրական ճանապարհով ինձ այդ լիազորությունները ընձեռված են։ Եթե դուք ապակաղական մարմին եք, ինչու են մեր բոլոր հարցերը վերաբերում Խալբանդակյանին։ Ես օրինակ դա կբացատրեմ անկեղծորեն հետևյալով։ Եթե համոզմունք ունեցել եմ եւ գնալով դա ավելի է խորանում, մենք մեր աշխատանքը ավելի շատ ներկայացնելու եւ ձեր հետ կարծում եմ շատ ավելի հարցերում քննարկելու անհրաժեշտություն ունենք։ Այսինքն բաց ցանկացած իրավիճակ, ցանկացած դեպ, որը հանրության հետաքրքրում է, ձեզ հետաքրքրում է, այդ փաստարկները պետք է լսենք։ Մենք, եթե չեմ սխալվում, անցած տարի մի քանի մեր գործընկերների հետ առիթ ունեցանք դետատետ քննարկումների, այստեղ պատճառները շատ են, բոլորս պետք է անթարաջ գնանք այդ խնդիրներին։ Երբ որ այ ասում էիք, որ չգիտեմ, նույն դատական նիստի ժամանակ մեղադրող դատախազը չի պատասխանում, երբ որ այդ շփման համապատասխան մշակույթ պատշաճ չի ձևավորվել եւ դա հարձակողական է, մենք տեսել ենք, չէ՞, երբեմն ոչ թե հարց է հնչում, այլ կարծիքը հարցի ձևով է մատուցվում։ Այս ամեն ինչ կհաղթարենք, կբերենք մեր աշխատանքներն ավելի հարաբերականության ապահովման դաշտ եւ կունենանք իրար հետ լիարժեք ապահովելու։ Եվ ես կարծում եմ, որ այդ ժամանակ մենք անաչառ լրագրողների կողմից կունենանք այլընտրանկային բոլոր տեղեկությունները։ Հարցը, Սերս, դուք որպես Հայաստանի քաղաքացի ինչ եք մտածում։ Սերս Սարգսյանը հրաժարական տալուց ասես Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի։ Դուք ինչ եք կարծում։ Իրոք որ հարցում եք ճիշտ բաժակներս։ Իրոք Փաշինյանը ճիշտ էր եւ Սերս Սարգսյանը սխալվեց։ Դուք որպես Հայաստանի քաղաքացի ինչ եք մտածում։ Ես առավել եւս որպես այս պահին այստեղ գլխավոր դատախազ կարծում եմ ճիշտ կնի, ես չմեկնաբանեմ։ Սերժ Սարգսյանը շատ պարզ ասեց իր խոսքը, բոլորիս համար հասկանալի իրավիճակում։ Սխալվեց Սերժ Սարգսյանը։ Ճիշտ չեմ համարի, եթե ես դա մեկնաբանեմ կամ գնահատեմ։ Պարոն Դարսյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ իր օրակարգում լինելու է մարտի 1-ի հարցը եւ ամեն ինչ անելու է, որ այն բացահայտվի։ Մինչ դեռ 2008 թվականից երբ սպանվեցին 10 քաղաքացիներ, 2008 թվականից փոխվել են դատախազներ, մինչ այդ թվում դուք եք նշանակվել եւ մինչ օրս այդ գործում տեղաշարժ չկա։ Դուք մտահոգություններ չունեք, որ մարտի 1-ի գործը կարող է բացահայտվել եւ պատասխանատվություն։ Կամ կուզեիք ինքներդ։ Ես ոչ թե պետքա մտահոգություն ունենամ, այլ ես շատ ուրախ կլինեմ։ Ահա։ Եթե մենք ունենանք այն հարցերի պատասխաններն այդ գործով, որոնց պատասխանները մինչեւ այսօր չունեն։ Ահա, այսինքն վարչապետը հայտարարել է, որ ամեն ինչանելը բացահայտի որպես դատախազ։ Այդ հարցերի պատասխանները չի ստանալու Նիկոլ Փաշինյանը։ Ռոբերտ Փաշինյանը իրական գործի նախաքննությունը շարունակվում է։ Իրական գործի նախաքննության ընթացքում բնականաբար
մեթոդները կատարելագործվում են, տեխնիկական հնարավորություններն են զարգանում։ Ես երբևէ ասել եմ, որ մենք սպառել ենք այդ հանցագործությունը բացահայտելու, հանցագործությունը բացահայտելու։ Ռոբերտ Քոչյանին քննելու է, Ռոբերտ Քոչյանին քննելու է։ Երբ որ լինի դրա հիմքերը, անպայման քննվելու է ցանկացած մեկը, ով ուզում է լինի։ Գրեգ ջան, հայտարարությունը հարցակրության համար հիմք չէ, կոնկրետ հայտարարության բովանդակության պայմանով։ Նկատի ունեցեք, որ քրական գործով ՎԿ-ին հրավիրել հարցակննելը երկու կարևոր, այսպես բաղադրիչ ունի կամ հիմք ունի։ Մեկը դրա համար անհրաժեշտ հիմքերը, մյուսը նա վարույթ իրականացնող մարմինը ինքն է գնահատում տակտիկական տեսակետից ելնելով, որ պահին հարցակննի, այսօր հարցակննի, վաղը հարցակննի, այս կապակցությամբ նյութեր ձեռքբերի հետո հարցակննի։ Քաղաքական իրավիճակի փոփոխությունը կազդի նյութի բացահայտման վրա։ Ես քաղաքական իրավիճակի փոփոխության հետ տենց չեմ կարող կապել, բայց ես մեր այս տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում ավելի շատ եմ անկեղծ ասած ակնկալում հանրային աջակցությունը։ Այսինքն մեր հանրությունը, ես կարծում եմ, ցանկացած եւ այդ դեպքերով եւ նոր կամ վաղը կատարվող դեպքերով առավել անհանդուրժողական մենք տարիների ընթացքում ունեցել ենք, ես քիչ առաջ անձնարժողվում էլ իմ փոսքում ասեցի, մեր նախորդ տարվա օրինակ կոռուպցիայի դեմ պայքարի արձանագրած արդյունքների մեծ մասով մենք պարտական ենք հանրային աջակցության։ Հանրային աջակցության մասի մեկը կբացահայտեք։ Ինչը։ Հանրությունը մարտի 1-ի կրակոցների հետ։ Ասեմ, երբ որ դու հրավիրում ես 100-ով, 1000-ով վկաների, ում հարցակննում ես, ու ինքն ասում է, որ ես տեղեկություն չունեմ, բայց դու ունես տվյալներ, որ ինքը կոնկրետ դեպքում, ասենք, ընդհուպ մինչև դուժողի կողքին է գտնվել, բա վկան, դուժողը, մյուսը հանրության ներկայացուցիչներ չեն։ Հանրությունը կրակոցների հետ, ես կրակոցների ասեցի, հանրությունը դատավարության վարույթի շրջանակներում հանդես է գալիս որպես ՎԿ, հանդես է գալիս որպես դուժող եւ հայտնում է իրեն հայտնի տեղեկությունները, ներկայացնում է իրեն իր մոտ եղած համապատասխան նյութերը, բայց վարույթը հո ինչ որ կախարդական փայտիկ չի, դավականների ցուցմունքները, փորձակնությունները, մյուսը։ Իսկ ակնկալում եք, որ վախի մթնոլորտը կվերանա եւ ցուցմունքների փոփոխություն կունենա։ Վախի մթնոլորտի մասին ես հավաստում չեմ տալիս այդպեսի, ես այդպեսի ակնկալիք ունեմ, որ մենք ընդհանրապես չեմ կապում միայն դրա հետ, մեր գործունեության մեջ հանրային աջակցության նաև վերահսկողության այդ մեխանիզմները կունենանք, որը բացառապես ինձ կուրախացնի մեր արդյունքների առումով։ Դուք ընդունում եք, որ սրա պատճառներից մեկը նաև դատախազության եւ դատական համակարգի ոչ բավարար, ոչ ճիշտ, սխալ։ Ես քո հարցին հետեւյալ կերպով պատասխանեմ։ Մենք երբեք չենք ասել, որ մեր աշխատանքը կատարելության է հասել, որտեղ եթե մենք այդպես ասենք, մենք վաղ անելիք չենք ունենա։ Այո, մենք բազում թերություններ ունենք, բազում բացեր ունենք, որոնք ունեն օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներ, բայց դրա ուղղությամբ մենք, ես ձեզ վստահեցնում եմ, գիշեր ու զոր աշխատանքի ենք։ Իսկ դուք էլ եք նպաստել այս իշխանապողությանը ձեր աշխատանքում։ Վայ, քո հետևությունները ձեր աշխատանքով նկատում եմ, իմ ներկայացրած նյութից չի բխում։ Ես գնահատեցի մեր աշխատանքը։ Դատախազությունը ինչպես հասկանում, որ հիմա ինչքան էլ հանդությունը մեր ղիր Արթուր Դավթյանին ակցիաներով հանդես գա, դուք Սերժ Սարգսյանի օրինակին հետևող եւ հրաժարական տվողը չեք։ Ես արդեն այդ հարցին պատասխանեցի, ներկայացրեցի այդ համապատասխան երաշխիքները, ես արգում եմ իմ երկրի սահմանադրությունը, այդ երաշխիքները եւ իմ ստանձնած պարտավորությունները։ Դատախազ ձեզ համար տարբերություն կա որպես երկրի ղեկավար Սերժ Սարգսյանն է, թե Նիկոլ Փաշինյանը, իսկ դուք աշխատելու առումով տարբերություն կա ձեզ համար ու հետ եք աշխատել։ Իմ պաշտոնական պարտականությունների իրականացմամբ ես գործադիր իշխանության հետ ըստ էության մեծ եզրեր աշխատանքային չունեմ, իմ պարտականությունների շրջանակը իմն են եւ դրանց համար պատասխանատու եմ։ Ձեռագիր չի փոխվելու։ Ինչ առումով ձեռագիր, ոչ թե ավելի անկախ լինի, անկախ գործի արտադրություն։ Ես երբեւե չեմ ունեցել կաշկանդվածություն, իհարկե ես ուզում եմ, որ մենք տենց սև ու սպիտակի վերածելու այդ իրավիճակից վեր կանգնենք։ Ես խնդրում եմ հաղորդում ու ուսումնասիրեք, 2017 թվականին քրեական հետապնդման ոլորտում մենք լուրջ փոփոխություններ ենք ունեցել, ընդվորում բոլոր ուղություններով եւ թվերով արտահայտված եւ բովանդակության պարտահայտված։ Քննի ձեռագրով շարունակելու ենք, ինչ որ ասացի արտակին։ Մենք ամենուր մեր աշխատանքն ավելի ակտիվացնելու ենք։ Ձայնագրությունը հրապարակվեց եւ ամբողջ աշխարհը տեսավ ինչպես է հանրապետականի հետացում ստորացնում աշխատանքների սպառնում, ով պատասխանատու։ Շատ ճիշտ է։ Հիմա տեսեք, դրա հետ այդ գործի հիմա ասեմ, հիմա դուք եթե ձևավորած վերջնական կարծիք ունեք, այդ հարցի պատասխանը ձեզ չի հետաքրքրում, հիմա ես փորձեմ առանձնորեն ներկայացնել, թե մի անգամ առիթ ունեցել։ Այո, ամենալավն են այդ գործը, որ ամեն ինչ բոլորիս հասանելի էր, տեսանք այդ ամեն ինչը, այո, ընդեղ ինչ կա, դա քրական գործով հաստատվում է որպես տեղի ունեցած երևույթ,
բայց հարգելիներս, մեր քրեական օրենսգրքում դա հանցագործություն նկարագրած չէր։ Այո, բաց էր, իմ ասած ժամանակի ընթացքում կատարել է գործում։ Եվ հիմա ազգային ժողովը, եթե չեմ սխալվում, մեկ ընթերցում արդեն անցել է համապատասխան քրեական օրենսգրքի փոփոխությունը, որտեղ արդեն նմանատիպ իրավիճակը, այսինքն ծառայողական կամ այլ կախվածությամբ միջոցով ընտրական այս ընտրողի իրավունքի վրա ներգործությունը դիտվում է հանցագործություն։ Այսինքն, երբ որ այդ տեսակ իրավիճակ կլինի արդեն օրենսդրական փոփոխության արդյունքում, դա կլինի հանցագործ։ Պարոն Դատախազ, ինչպես կբացատրեք։ Հետադարձ ու ոնց կարող է։ Պարոն Դատախազ, ինչպես կբացատրեք ձեր աշխատասենյակում Սերժ Սարգսյանի դիմանկարն է, պատրաստվում եք փոխել եւ Նիկոլ Փաշինյանի դիմանկարը։ Ես կարծում եմ մենք ավելի շատ լուրջ բաներից ենք ուզում։ Իմ աշխատասենյակում որևէ մեկի լուսանկարն այսօր չկա։ Իսկ ինչ այդ եղել է։ Այո, եղել է։ Անլուրջ էր, որ այդտեղ էր։ Չէ, ձեր հետաքրքրող հարց է, էլի։ Դա իմ գործունեության հետ որևէ կերպ չառնչվող հարց է։ Դուք կարծում եք ավելի լուրջ բաներից կուզեք մորից քանի արդեն։ Շատ լավ, կարծում եմ լուրջ հարցերը սպառնեցի։ Բարեկին ճուկայի վերջին հարցը